Հիմա ոնը Դավիթ Մաթևոսյանն է։ Ես նրան Մաթևոսյանին որդին եմ, ձեր երկրացի եմ։ Նրան Մաթևոսյան մշակութային բարի գործական հիմնադրամի տնօրենն եմ։ Ես այստեղ եմ, եւ այստեղ եմ իմ համագյուղացիների հետ, այստեղ եմ իմ ընկերների հետ, որ մեր համայնքից չեն, Թումանյան ընկերված համայնքից չեն, որ մոտ կորից չեն, բայց հոգով սրտով մոտ կորեցի են եւ այս երկրի համար են եկել, որպեսզի այս երկիրը ոտնատակ չգնա զանազան ծրագրերի։ Ինչքան էլ որ ես հարգում եմ մեր հյուրերին, որպես մարդ, որպես հայրենակիտ, ես ձեզ պիտի ասեմ, որ մոտ կորը Հրանտ Մաթևոսյանի, Հովհաննես Թումանյանի եւ ձեր հայրենիքն է, ձեր տունն է առաջին հերթին։ Եվ մոտ կորը Հանքի բերան գցելը այն ժամանակներում, երբ մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում հանքերի հետ, եւ ինչ վիճակ ունենք մենք այն համայնքների հետ, որոնք հանքահենության հետ գործ են ունեցել, եթե ինչ-որ մարդիկ անտերյակ են, եթե ինչ-որ մարդիկ, հա թող հանքը լի, այս գաղափարով են առաջնորդվելու, թող սեփական միջոցներով կամ մեր օգնությամբ ճանապարհորդեն ու նայեն ու տեսնեն, թե Հայաստանում հանքերի հետ ինչ է կատարվում։ Հայաստանը ունի հանքերի բավարար պաշար եւ մի բան էլ ավելի, որպեսզի իր տնտեսությունը այս վիճակում կարգի բերի եւ ոտքի կանգնի եւ դառնա առաջադեմ արդյունաբերական երկիր։ Հայաստանը դա չի անում այն պարզ պատճառով, որովհետեւ հանքերի ամբողջ հարստությունը գնում է հենց հանքահենների։ Ժողովուրդը այդ հանքերում աշխատող բան որ է, ճորտ է, ստրուկ է, որոշեք ինչ է։ Ժողովուրդը այդ հանքերի շնորհիվ տեղոտում եւ տարբեր տեղերում զրկում է սեփական հողից, վաճառում է հիմարաբար սեփական հողը եւ տեղափոխվում։ Կարող են ասել, որ տարբեր հանգամանքների մասին ենք մենք խոսում։ Մենք խոսում ենք բաց հանքերի, փակ հանքերի մասին։ Արդյունքը միևնույնն է։ Տեսեք տարիներով, տասնամյակներով Հայաստանում գործած բոլոր հանքերը, տեսեք այդ հանքերի կից համայնքների ժողովրդի ճակատագիրը։ Ճակատագիրը շատ բան չեմ ասում, հենց ձեր հարևանությամբ, մեր հարևանությամբ, Շամլուղը տեսեք, տեսեք Աղթալան, տեսեք Թեղուտը, իջեք Զանգեզուր, տեսեք Քաջարանը ինչ վիճակում է, Կապանը ինչ վիճակում է։ Մենք բացարձակ կարիք չունենք, մենք անընդհատ այս վերջին, կասեմ, ողբերգական դրամատիկ պատերազմից հետո բացարձակ կարիք չունենք իրականում ցավոք սրտի ասելու, որ թուրքը եկել է տանս նստել է։ Մեր ճակատային, մեր վրա ճակատային հարձակման կարիք նույնիսկ չկա, որովհետև մեզ տնավեր են անում եւ մեր տանից հեռացնում են նաեւ հանքերի միջոցով։ Այս երկիրը կարող է ծաղկած երկիր լինել, այս երկիրը, այս հանք, այս համայնքը անասնապահական, անասնաբուծական, բնապահպանական, մեղվաբուծական, զբոսաշրջային տասնյակ եւ հարյուրավոր հրաշալի ծրագրերով կարող է ոտքի կանգնել։ Վատ է եղել այն կառավարությունը, իսկ բոլոր կառավարություններն են վատ եղել Հայաստանի անկախ հանրապետության, որ այս համայնքը այս վիճակում է պահել, որ այս գյուղերը, իմ գյուղը, ձեր գյուղը, բոլոր գյուղերը, Մոտկորի բոլոր գյուղերը, բայց ամենտեղ է դա, որովհետև սխալ տնտեսվարում է եղել, սխալ արդյունաբերություն է կառուցվել, սխալ գյուղատնտեսություն։ Հիմա ես ձեզ ասում եմ, որ մենք ցավոք սրտի տարիներ շարունակ մի գաղափար ենք քննարկել մեր բոլոր կառավարությունների հետ, բոլորը ասել են, որ հրաշալի է դա մոտկոր հատուկ գոտի գաղափարն է։ Ես ձեզ հետ, իմ ընկերների հետ, իմ համագյուղացիների հետ քննարկելով այդ ծրագրի հայեցակարգը առաջ եմ տարել, փորձել ենք կառավարությունների հետ խոսել, խաբել են եւ անարդյունք ենք մնացել։ Մենք հիմա, մենք, դուք եւ մենք միասնաբար կազմակերպելու ենք հանրային լսումներ հենց այդ մոտկոր հատուկ գոտի կոնցեպտի վերաբերյալ, եւ այս ծրագիրը անց ենք կացնելու, որովհետեւ ես հիմա մենակ չեմ, ես հիմա նույնիսկ մեր հիմնադրամի շրջանակներում մենակ չեմ, ոչ թե այդպես, այլ ես մենակ չեմ, որովհետեւ գործընկերներ կան, որոնց հետ մենք հիմա միավորվում ենք եւ խոստանում ենք ձեզ, որ լինելու են հանրային եւ լինելու են հենց ձեր կամքով, ոչ թե ձեր դիմադրությամբ լինելու են հանրային լսումներ, որոնք այս տարածաշրջանը դուրս են բերելու այդ վիճակից։ Գուցե դանդաղ, գուցե սխալվելով, բայց մեր կամքով, մեր ուզածով, մեր սրտով եւ մեր գործը անելով դուրս են բերելու այս վիճակից։ Փորձենք այդ դրան լսել։ Ես հիմա, ժողովուրդ ջան, դուք բարի եք եկել, բայց ես առաջարկում եմ, մարդ գյուղին եմ առաջարկում,
Թումանյան ընդլայնված համայնքին եմ առաջարկում, որ ունի իդեպ 7000, շուրջ 7000 բնակիչ։ Հանրային լսումը առավելագույն 150 մարդու շրջանակներում, որի մի մասը նույնիսկ մարդից չեն, եթե ամբողջ Թումանյան համայնքը այստեղ լինի, եւ դա իրավասու հանրային լսում կլիներ։ Ես հիմա առաջարկում եմ սա համարել քննարկում, արդյոք մեզ հանրային լսում պետք է թե ոչ, բայց մարդեցիք են, հա, որոշում։ Եվ դեմքը վարկել եւ ասել, որ մեզ հանրային լսում պետք չէ։ Սա իմ առաջարկն է։ Ես ձեզ ասացի, որ մենք մեր հանրային լսումներն անելու ենք, մենք ձեզ լսելու ենք, ձեզանից ենք լսելու եւ ծրագրեր ենք փորձելու գեներացնել եւ առաջ տանել։ Ցավոք, այդ ամեն ինչը կապակցվում է կառավարության համապատասխան ընդունակությունների արկայությանը կամ բացակայությանը, նաեւ միջազգային կազմակերպությունների, որոնք այդ գյուղատնտեսական բնապահպանական զբոսաշրջային ծրագրերը ֆինանսավորում են։ Մենք կարող ենք դա անել դիմելով թե նրանց, թե նրանց։ Եվ մենք կարող ենք նրանց դիպել, որ ի վերջո այս համայնքը դառնա հատուկ գոտի մի պարզ պատճառով։ Այստեղ թաղված է Հովհաննես Թումանյանի սիրտը դսեղում։ Եվ այստեղ ծնվել է եւ հոգով միշտ այստեղ եղել եւ նրա հոգին էլ այստեղ է Հովհաննես Թումանյանը, եւ այստեղ ծնվել է Հրանտ Մաթեոսյանը։ Ավելի մեծ բրենդ այսօրվա ժամանակակից սպառողական հասարակության բարերից մեկն է։ Ավելի մեծ բրենդ, քան Մոտկորը, Թումանյանը, Մաթեոսյանը Հայաստանի Հանրապետությունը չունի։ Եվ կներեք, բայց մեզ հանք պետք չի։ Հիմա ես կուղակի կառաջարկեմ դեմ քվյարկել եւ հարցը փակել, ասել, որ մեր քննարկումը այդպեսի արդյունք ունի, բայց ասում եմ, դուք եք որոշում։ Դուք եք որոշում։ Վերջնական որոշ Գնացին։ Չեք լուսում հանային նա։ Բայց դե հավ է։